Դիկտայք եւ պարոնայք, հնչում է Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը։ Հայաստանի Հանրապետության մեծագույն նախագահ գործադիր իշխանության օրենսդիր իշխանության հարգելի ներկայացուցիչներ, մարզաշխարհի հարգելի ներկայացուցիչներ, նախ ուզում եմ շնորհավորել մեզ բոլորիս նախորդ տարում մեր արձանագրած սպորտային ցուցանիշների առիթով եւ պիտի ասեմ, որ այդ ցուցանիշները մեզ վստահություն են տալիս, որ այն քաղաքական որոշումները, որ մենք կայացնում ենք, դրանք առնվազն ճիշտ ընթացք ունեն։ Հիշում եք, երբ որ մենք որոշում ենք կայացրել, որ պետք է մարզիկներին, ովքեր առաջին հաջողություններն են ունենում կամ հաջողության առաջին նախանշաններն են ցույց տալիս, մենք պետք է իրենց հաջողության ճանապարհին ուղեկցեն։ Եվ այս առումով հաճույքով եմ ուզում արձանագրել, որ այսօրվա դրությամբ Հայաստանի պետական բյուջեից երկու մարզիկ հանրապետությունում ստանում են ամիսը 1 միլիոն դրամ եւ ավելի աջակցություն, 24 մարզիկ ստանում են 500 000 դրամ եւ ավելի աջակցություն, 64 մարզիկ ստանում են 100-ից 500 000 դրամ ամենամսյա աջակցություն։ Սա շատ կարեւոր է, ինչու, որովհետեւ մենք պիտի առավելագույնը անենք, որ մեր տաղանդավոր մարզիկները հնարավորություն ունենան կենտրոնանալ իրենց մարզական գործի վրա, եւ կարծում եմ, որ համենայն դեպս նաեւ թվերն են մեզ վստահություն ներշնչում, մեր քաղաքականությունը հետեւյալն է, երբ որ ասենք սկսած պատանիների առաջնությունից պատանիները սկսում են առաջին հաջողությունները արձանագրել, որպեսզի նրանք այդ պահից սկսեն
զգալ կառավարության ամենամսյա աջակցությունը։ Բայց իհարկե այս առումով, որպեսզի պատանիներ այս կետին հասնեն, շատ էական է, որ լինեն մարզական ենթակառուցվածքներ։ Այս առումով հաճույքով եմ արձանագրում, որ 2023 թվականի ընթացքում մենք ըստ էության շահագործման ենք հանձնել 52 դպրոցական մարզադահլիճ, որոնք առաջինը նախ մեր մարզիկները նաև օգտագործում են մարզումների համար, ֆիզկուլտուրայի դասերի համար, և այդ 52 մարզադահլիճներից 24-ը կամ կառուցվել կամ հիմնանորոգվել են առանձին վերցրած որպես մարզադահլիճ, եւս 28 դպրոցում ուղղակի դպրոցի ընդհանուր վերանորոգման կամ կառուցման կամ հիմնանորոգման շրջանակներում կառուցվել են նաև այս մարզադահլիճները։ Ընդհանուր առմամբ շատ կարևոր է, կարծում եմ, արձանագրել նաև այն դինամիկան, որ ունենք սպորտի ոլորտի ֆինանսավորման բնագավառում։ 2018 թվականին Հայաստանում սպորտի ոլորտը ֆինանսավորվում էր տարեկան բյուջեից 2 միլիարդ 144 միլիոն դրամ։ 2023 թվականին սպորտի ոլորտի ֆինանսավորումը կազմել է 10 միլիարդ 288 միլիոն դրամ, այսինքն 2018 թվականի համեմատ 8 միլիարդ 144 միլիոն դրամով կամ 479% ավել։ Այսինքն 23 թվականի արդեն այս տարվա արդյունքներով մենք 479% ավելացրել ենք Հայաստանի Հանրապետությունում սպորտի ֆինանսավորումը։ Նաև ուրախությամբ եմ արձանագրում, որ այս տարի ավարտել ենք 7 մարզական օբյեկտներ, շահագործման է հանձնվել կառավարության կամ Երևանի քաղաքապետարանի կամ գործընկեր ֆեդերացիաների կողմից, մասնավորապես Խորեն Հովանիսյանի ֆուտբոլի դպրոցը, Դիլիջանի մասնավոր դպրոցը, երբ որ համանքի եւ մասնավորի համագործակցությամբ վերջերս բացումը տեղ ունեցավ, Երևանի բադմինտոնի մարզադպրոցը եւ հայտնի Կիլիկիայի մարզադահլիճը, հիմա ավարտվում է արդեն կամ ավարտվել է կամ կավարտվի առաջիկա 10-15 օրերին Սիմոն Մարտիրոսյանի անվան մարզադպրոցը Ջրառատում, Երևանի քաղաքապետարանի կողմից 3 մարզադպրոցը այս տարի շահագործման հանձնվել, Արաբկիրի Մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցը, Շենգավիթի Համալիր մարզադպրոցը, Շենգավիթի Կող ազգային ընդշամարտի մարզադպրոցը։ Նաև մենք 2024 թվականին ծրագրեր ունենք եւ շինարարության տարբեր փուլերում կլինեն, մասնավորապես Երևանում հեծանվային սպորտի եւ գեղարվեստական մարմնամարզության մարզադպրոցները, Շիրակում Արտուր Ալեքսանյանի անվան մարզական համալիրը, Երևանում օլիմպիական հերթափոխի քոլեջի վերակառուցում տեղի ունենա, կսկսենք Երևանում օլիմպիական հերթափոխի քոլեջի բոքսի եւ ջուդոյի մարզադահլիճի նախագծման աշխատանքները, Ալագյաս համայնքի համար Ռոման եւ Մալխաս Ամիանների անվան մարզադպրոցի նախագծման աշխատանքները, Արթուր Աբրահամի անվան մարզադպրոցի աշխատանքները, Խաղային մարզաձևերի մարզադպրոցը Երևանում եւ Վայոց ձորում եւ Եղեգնաձորում եւ Բերդում մարզական կենտրոնների կառուցումը կձեռնարկենք, որը կլինի եւ ֆիտնես կենտրոն, եւ մարզադպրոց երեխաների եւ մեծահասակների համար։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հետ համատեղ նախատեսում ենք 4 ֆուտբոլային դպրոցներ կամ ակադեմիաների ստեղծում Արտաշատում, Երևանի Դավիթ Հաշեմ վարչական շրջանում, Իջևանում, Մարտունիում։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան կիրականացնի նաև 40 փոքր մարզադաշտերի շինարարություն Երևանում, Կոտայքում, Արմավիրում եւ Սյունիքում, ինչպես նաեւ դպրոցաշինության ծրագրի շրջանակներում մենք կշարունակենք մեր աշխատանքները։ Նաեւ նախատեսվում է Շենգավիթի Մենապայքարային ձևերի բարձրագույն վարպետության մարզադպրոցի հիմնանորոգման վերակառուցման աշխատանքները, Աջափնյակի համալիր մարզադպրոց, Նոր Նորքի Տորկանգեղ մարզամշակութային համալիր։ Գիտեք նաեւ, որ Ազարյանի անվան մարզադպրոցի նոր կենտրոնի կառուցումը նախատեսվում,
Կարճ ասած, մենք շատ մեծ մարզական ոլորտի ծրագրեր ենք իրականացնում, նաև այն ըմբռնումը, մենք այսօր նաև կան ուրիշ ենթակառուցվածքներ, որոնք իրենք ի սկզբանե նախատեսված չեն նախագծային առումով մարզական օգտագործման համար, բայց մենք շատ դեպքերում այդ օբյեկտները այցելելով տեսնում ենք, որ այնտեղ հնարավոր է նաև որոշակի մարզաձևերի խմբակների պարապմունքներ կազմակերպել եւ իմ հանձնարարականն է, որ այդ ուղությամբ գնանք եւ նաեւ մասնավոր հատված իմ վարձակալության տան այդ տարածները եւ ուրախ եմ, որ որոշակի հետաքրություն է առաջանում։ Կարճ ասած, մեծ արգո պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, սպորտի բնակավարում մենք իրականում շատ ասելիք ունենք եւ դա լավ է, եւ իհարկե համարում եմ, որ մենք սպորտին պետք է վերաբերվենք որպես ռազմավարական ճյուղ, եւ այդ ռազմավարությունը պիտի երկու ուղղությամբ զարգանա։ Ուղություններից մեկը իհարկե սպորտի մասսայականությունն է, որը մեր ռազմավարական նպատակներից մեկի հետ ուղիղ կապ ունի, առողջ ապրելակերպի քարոշչությունը սերմանումը Հայաստանի Հանրապետությունում, եւ իհարկե մենք պետք է կարողանանք զարգացնել ոլորտը այնպես եւ այնքան, որ սպորտը ինքը ընկալենք որպես տնտեսության ճյուղ, որովհետև մեծ հաշվով սպորտը տնտեսության ճյուղ է, եւ մենք պետք է բոլորս այդ ուղղությամբ տրամադրենք։ Ուրիշ բան որ չասեմ, տեսեք, այսքան մարզական օբյեկտները իրենք գրագետ կառավարման անհրաժեշտություն են։ Հենց գրագետ կառավարումը արդեն մեր մարզական օբյեկտների ինքը տնտեսական խնդիր է, եւ մենք բոլոր դեպքերում պետք է պետությունը, կառավարությունը կապիտալ ներդրումներ անում է, որպեսզի այդ մարզական օբյեկտները իրենք, ինչպես տնտեսագետները սիրում են ասել, ավելացված արժեք ստեղծեն, որովհետև զուգահեռ ստեղծում են հյուրանոցային համալիրներ, ժամանցի կենտրոններ եւ այլն, եւ մեր ընկալում են պիտի չլինի, որ այդ սուբսիդավորման պրոցեսը պետք է շարունակվի, այդ մարզական օբյեկտները պետք է տնտեսական ճիշտ հիմքի եւ բանաձևերի վրա դրվեն, որպեսզի դրանք էֆեկտիվ կառավարվեն, եւ ոչ թե արված ներդրումը ուղղակի ժամանակի մեջ մաշվի, այլ եղած ներդրումը նոր միջոցներ բերի եւ ապահովի ֆիզկուլտուրա եւ սպորտի բնականոն զարգացումը։ Եվ իհարկե այս ամենը մենք անում ենք նաեւ մեր սիրելի մարզիկների հաջողություններից ոգևորված, եւ հույս ունենք նաեւ, որ կառավարության այսպիսի մոտեցումները նրանց մի փոքր լրացուցիչ ուժ կտա, որպեսզի նրանք մրցահարթակներում իրենց ավելի լավ զգան, ավելի վստահ զգան, վստահ լինելով, որ այն ինչ անում են, ոչ միայն իրենց թիմի, ոչ միայն իրենց մարզական միջավայրի, ոչ միայն իրենց թաղամասի եւ քաղաքի համար է էական եւ ռազմավարական, այլ հանրապետության, Հայաստանի Հանրապետության ռազմավարական զարգացման համար, որովհետեւ ահա սպորտը, մեծ սպորտը ինքը ինչ-որ առումով նաև պետական ինստիտուտ է, որովհետև երբ որ մարզիկը հասնում է հաջողության, իհարկե ով է ամենաշատը այս համատեքստում փառաբանվում, իհարկե մարզիկները փառաբանվում են եւ դա նորմալ է, բայց եթե անկեղծ լինենք, ավելի շատ փառաբանվում է երկիրը, պետությունը իր պետական ատրիբուտներով, եւ նաեւ սա է այն պատճառը, որը մենք ուզում ենք, որ սպորտը շարունակաբար զգա Հայաստանի Հանրապետության կառավարության աջակցությունը, եւ նաեւ ուզում ենք, որ սպորտի օրինակով ոգևորվեն նաեւ պատանիները, առողջ ապրելակերպ որդեգրելու առումով, եւ շատ կարեւոր է, որ մենք նաեւ մեր կայացած որոշումներն ենք ձևափոխում, օրինակ երբ որ մենք հիմնադրեցինք Խճուղային հեծանվաբազքի վարչապետի գավաթը, 2 տարի անցկացրել ենք եւ դժգոհ չենք այդ մրցաշարից, բայց հետո մտածեցինք, որ նաեւ ժամանակի հովերը հաշվի առնելով լավ կլինի, որ մեր դպրոցականների շրջանում հեծանիվը, հեծանիվ քշելու այդ կուլտուրան ավելի պոպուլյար դարձնենք, եւ որոշեցինք, որ մեր հանրապետության բոլոր դպրոցների համար տարբեր տարիքային խմբերի ամեն դպրոցի համար 4 հեծանիվ ձեռք բերենք, եւ վարչապետի գավաթը դարձնենք հեծանվավազքի թիմային, այդ հեծանիվները տանք դպրոցներին, իրենք պարապեն թիմային եւ հետո կան արդեն պարապմունքին մասնակցեն, եւ ի վերջո
հարգելի մարզիկներ, հարգելի մարզիչներ, ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել 2023 թվականին ձեր գործադրած ջանքերի համար։ Մենք ձեզ շնորհակալ ենք եւ այն ինչ մենք անում ենք, մենք չենք համարում, որ անում ենք բավարար կամ հաստատ դուք ավելի ին եք արժանի, բայց կարծում եմ սա էլ ինչ որ արվում է վատ չի եւ հույս ունեմ, որ դուք ներքուստ ձեզ գնահատված եք զգում եւ այս ծրագրերը, այս մոտեցումները նաեւ ձեզ վստահություն են տալիս եւ զգացողություն են տալիս, թե ինչքան կարեւոր եք դուք եւ ձեր գործը Հայաստանի Հանրապետության համար։ Շնորհակալ եմ բոլորին։ Հարգելի բարեկամներ, մարզական լրագրողների եւ ֆեդերացիաների ներկայացուցիչների քվեարկության արդյունքում ձևավորվել է Հայաստանի լավագույն մարզիկների տասնյակ, որոնք այժմ կպարգևատրվեն Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից։ Եվ այսպես 2023 թվականի լավագույն տասնյակը, ասեմ, որ ազգանունների հերթականությամբ են դասավորված, լավագույն մարզիկ չենք հայտարարել, հայտարարենք լավագույն տասնյակ։ Եվ այսպես օլիմպիական խաղերի չեմպիոն, արծաթե բրոնզե մեդալակիր, աշխարհի քառակի, Եվրոպայի վեցակի չեմպիոն, եվրոպական խաղերի չեմպիոն, ճերմակարճ Արթուր Ալեքսանյան։ Աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն, օլիմպիական խաղերի վարկանիշ նվաճած հունարոմեական ըմբիշ Մալխաս Ամոյան։ Աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն, օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր, սպորտային մարմնամարզիկ Արթուր Դավթյան։ Արթուր Դավթյանը նույնպես նվաճել է օլիմպիական խաղերի ուղեկիր։ Եվրոպայի բազմակի չեմպիոն, աշխարհի գավաթի խաղարկության հաղթող, աշխարհի առաջնությունների բազմակի մրցանակակիր, ազատ ոչ ինբիշ Արսեն Հարությունյան։ Արսեն Հարությունյանը նույնպես նվաճել է օլիմպիական խաղերի ուղեկիր։ Եվրոպայի նորընծա չեմպիոն, մինչև 22 տարեկանների աշխարհի առաջնության հաղթող ծանրորդ Գորգ Սահակյան։ Երևանում կայացած Եվրոպայի առաջնության ժամանակ Գորը առաջինը նվաճեց Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը։ Աշխարհի եւ Եվրոպայի առաջնությունների բազմակի մրցանակակիր բռնցքամարտիկ Նարեկ Մանասյան։ Ազատ ոչ ինբիշ Եվրոպայի եւ աշխարհի առաջնությունների բազմակի մրցանակակիր Արման Անդրեասյան։ Եվ մեր հսկան Եվրոպայի եւ աշխարհի առաջնությունների բազմակի մրցանակակիր, արծաթե մեդալակիր, աշխարհի գավաթի խաղարկության ու բազմաթիվ միջազգային մրցումների հաղթող ծանրորդ Վարազդատ Լալայան։ Հոստացել է հաղթել Լաշատ Ալախաձեին։ Սիրելի բարեկամներ, մեր լավագույն տասնյակի երկու անդամները
Վազգեն Թևանյանը եւ Հովհանես Բաճկովը հարգելի պատճառներով այսօր այստեղ չեն եւ մրցանակները կստանան մի փոքր ավելի ուշ։ Շնորհակալություն։